Burmeister, das ist ja Monarch, gibt hier aber gibt es noch Fakultäten. Das Haus gibt es Petrusianer, ins Nitz, ein Tag an den Nitz auf Kirch, Sapper was schien, fahren Sie jetzt wohl, durch Gang ist er auf. Bonner Tag an durch Sekan auf Kirch, Sapper was schien, hat sie in Zahn, der gibt es Petrusianer, das ist eine Lobin, fahren Sie jetzt wohl, ist durch Gang ist er an, ich bin schon mal. Nun ist das jetzt wohl, ich bin Sapper, wenn ich drache, ist das die Besinch, ja, aber kann ich nicht mehr. Լսարանից նա ասեց են իրավական հիմքը, որ դու սափրված չես։ Ես ասեցի, որ գոյություն չունի նման իրավական հիմք, նա նորից պնդեց, որ ես դուրս գամ լսարանից։ Հետո ես դուրս հրավիրես լսարանից, միասին դուրս եկանք և ասեց այդ ինչ խոսալու ձևը, թե ինձ բռնեց, ասեց կգնաս դեկանի մոտ, եթե դեկանը թույլ կտա, այդ ժամանակ կնստես, ասի ես գնացի դեկանի մոտ, պարոն Վազենյանը նիստի էր, խնդրեցի մեկ րոպե դուրս եկավ, բացատրեցի իրավիճակը, ասացի, փորձեցին ևս մեկ անգամ, որպես նա պրոֆեսիոնալ իրավաբան է, փորձեցին շտեմ, թե արդյոք կա նման իրավական հիմք, թե ոչ, որ սափրված լինելու համար հանեն ուսանողին լսարանից, նա ասեց, որ ոչ, ուղղակի մասնագիտության հետ կապված որոշակի գործիքության և այն, որը ըստ էության ոչ մի մշտապես սափրված լինելու այդ պարտականությունը իրավաբանի պաշտոնին Եվոր պետրուսյան արձավանք ինչպեսին է։ Հիմա դա մտնանք լսարան, գործավարն ասեց, որ նա իրավունքում ունես տնդասի և Գևոր պետրուսյան ինձ հարցրեց, որ ու մյուս անգամ սափրված լշնեք, որ մի պատասխան ես ասեցի, որ ինքս կորոշեմ, սափրվեմ, թե ոչ, նա դրանից ավելի վրդովեց և ասեց գնում ենք դեկանի մոտ։ Ես նրա հետևից գնացի դեկանի մոտ, նա հրդովված բացատրեց, թե ինքը նման պատասխան է տվել, կուզի սափրվի, կուզի ոչ, և արեց հետևյալ արտահայտությունը, դու գիտես ես ով եմ։ Ես բնականաբար նրան ճանաչում եմ, որտեղ նա հանրային մարդ է, ասացի պատգամավոր եք և դասախոս, նա ասեց ինչ կապ ունի պատգամավոր եմ, թե ոչ, ես այդ կտամ չանդ կծեղեմ, բառացին ինձ այդպես էլ ասում։ Նա հետո բնականաբար վրդոված խոսում էր և ասեց դու ով ես ընդհանրապես, որին պատասխան ես ասում եմ, որ ես մարդ եմ, ուսանող։ Նա երկրորդ անգամ կրկնեց, որ կտա դասակատամ չանդ կծեղեմ։ Հետո դեկանը ինձ խնդրեց, որպեսի նրանց մենակ թողեմ, որպեսի խոսեմ, ես թողեցի մենակ, մի քանի րոպե առանձնազրույց ունեցան Գևոր Պետրոսյանը և Գայիկ Ղազենյանը, որից հետո Գևոր Պետրոսյանը մտավ լսարան, ես իր հետևից մտնում եմ, նա սկզբից չէր թողում մտնել, ես ասացի, որ ես մտնել եմ լսարան, ասում եմ, ոչ չես մտնում, ես նորից պահանջեցի, որ մտնել եմ, որտեղ դեկանը ինձ թույլ է տվել և ես ուզում եմ մասնակցեմ դասին, որտեղ դա իմ իրավունքն է և ինձ իրապես հետաքրքիր է աշխատանքային իրավունք առաջ։ Այսինքն չսափրված կամ սափրված լինելու այդ պահանջները միայն ձեր ֆակուլտետին են վերաբերում, թե ընդհանրապես ԵՊՀ կանոնադրության մեջ կան նման կետ։ Ուրեմն կանոնադրության մեջ չկա նման կետ, ուսանողը ինքը կորոշի, կսափրվի թե ոչ, վեճ չի կարող ունենալ։ Իսկ Գևոր Պետրոսյանի ուշադրությունը այսպես արտաքին տեսքի հետ կապված միայն տղաներին է, ուղղակի դա աղջիկներին ենպես ասում է։ Ես առայժմ միայն տղաներին, միայն տղաներին կարտեք, որը նա նշել է, որ տղաներին պարտադիր պետք է սափրված ներկայանան դասը։ Իսկ հագուստի հետ կապված որևէ այդ։ Ոչ, հագուստի հետ կապված որևէ այդ։ Հիմա կոնկրետ հիմա ինչպիսին են հարաբերությունները Գևոր Պետրոսյանի դեպքը այսօր է դեռ։ Այսօր դեռ ժամանակ։ Դրանից հետո որևէ կապ հաստատել է Գևոր Պետրոսյանի հետ, փորձել է մասնակցել։ Չէ, դասի ժամանակ ինքը այդ բնականաբար ես մտա իմ իրավունքները պաշտպանեցի և կարողացա մասնակցել դասին, նա մի փոքր բարոյախրատական ելույթ ունեցա, որին ես մեծ հաշվով չանդրադարձա և այդպես դասին աշխատանքից նստելը, մի քանի դասն է բարել և դասին ունեցել։ Իսկ
ասել, ինքը չպարզաբանեց, ինչու պետք է իրավագիտության ֆակուլտետի ուսանողը մշտապես լինի սապրել։ Ես պահանջեցի իրավական հիմքը, որը ոչ կարողացա դրանից։ Չէ, գուցե իրավական հիմ չկա, գուցե ինքը այնպիսի հիմնավորումներ բերի, որ համոզիչ լինի, ինքը չի ասել։ Նրա հիմնավորումը այն է, որ մարդը պետք է կողքի տեսք ունենա։ Ես նույնպես համաձայն եմ, որ մարդը պետք է կողքի տեսք ունենա, բայց որոնք են դրանց չափանիշները։ Որն է չափանիշը։ Շատ հայտի մարդիկ կան աշխարհում, որոնք շփվում են լրագրողների, հանրության, պետական պաշտոնների հետ, որոնք ունեն օրինակ իշխանի կան, որնա ոչ հարգալից, ոչ նա, որնա ոչ կոգիկ։ Իսկ ֆակուլտետի դասախոսներից կան մարդիկ, ովքեր ունեն Ես ասացի, որ ես չեմ ճանաչում, որոնք միացել են, որ չկա որևէ փոխանակ, որ չկա որևէ մտքով կապված, որ չկա որևէ։